Չխեք, ես ինչ սալատի գույներ ենք հագել։ Մի քիչ էլ սուխարիկ լիներ, Մաշան կխառներ կուտեր։ Ոն, բայց ինչ ես դու մտածում, որ սալատի մի մասնիկ կարաս լինես։ Քեզ Մաքսիմ Զուբաշիսկայի տեղ օգտագործեմ։ Երեխեք, բա որ հիմա մեկը մոտիկանա, երկու հատ շաուրմա ուզի առանց սոխ, ի՞նչ եմ անելու։ Լիլի ջան, բայց ինչի պիտի քեզնից շաուրմա ուզեն։ Որովհետև ես գխարկով ինձ զգում եմ բիստրոյի դիմացի զոնտի։ Լավ է, Լիլի։ Ինչ ես տենց ասում։ Օրինակ ես գլխարկը Մաշային շատ ասազում։ Ինքը սրանով լրի սիմետրիկ է։ Ոմա։ Ատեվ այդ շլյապի, ոնց որ ադուվանշիկ լինես։ Հեսա կպչեմ, գլուխդ կծրվի։ Երեխեք, անուն մի դրեք, հա, շատ էլ մոդայի կշորեր են։ Վայ, Զարա, ինչ մոդա, պիտի հագնվես նենց, ինչքան փող ունես։ Պաստորեն, դու փող չունես։ Զարա, ունեմ, ուղակի շորը մաշվելու է գնա, ես իմ փողերը սիրում եմ ծախսեմ մնայուն բաների վրա։ Ո, Լիլի, երևում ա, որ քո մնայուն բաների վրա լավ փող ա ծախսած։ Իսկապես, էլի Զարա, սրա ինչն ա մոդայիք, հիմա օրինակ սենց ոնց գնաս հարսանիք։ Տոմ, իսկ դու փորձի մի անգամ էլ այս շորերով գնաս հարսանիք։ Վեց ինչի՞։ Դե, կարող ագոնես շորերի պատճառով, ինչ-որ մեկը քո վրա ուշադրություն դարձնի ու ամուսնանա։ Կամ ուշադրություն դարձնի ու ծիծաղա։ Երեխեք, իսկ գիտեիք, որ այս տարվա մոդայի գույնը կանաչն ա։ Լսեցիր, Մաշա, այս տարի մենակ կանաչ շաուրմա կուտես։ Մյուս տարի էլ գյուղերում ա կանաչը մոդա լինելու։ Ինչի՞։ Դե, ով ինչ չնացած բան ունի, ուղարկելու է գյուղ։ Երեխեք, բայց վատա էլի, որ ամեն տարին իրա մոդայի գույն ունի։ Ինչի՞ ավացան։ Դե, դալտոնիկների համար անհասանելի ա դառնում մոդայի հագնվել։ Իմիջայլոց, գիտեք ինչի՞ այս տարվա գույնը մոդայի կանաչը համարվում։ Հա, որովհետև նորաձևության տները հավաքվել են ու որոշել են, որ կանաչը խորհրդանշում է նրբագեղության և բարեկեցության համադրությունը։ Չէ, Լիլի ջան, պրոստը կանաչ կտոր էր ավելացել։ Հա, բայց ճիշտ ա, խառնեցի, էդ էի ուզում ասեի։ Չէ, երեխեք, ուղղակի իրականում հին մոդան միշտ հետ ա վերադառնում։ Հա, ճիշտ ա, չեմ զարմանա, որ մի օր էլ ասեն ծառի տերև հագնելն ա մոդա, կամ ընդհանրապես շոր չհագնելը։ Լիլի ջան, մեր մեջի մոդայիկը դու ես, հաստատ։ Ինչի՞։ Դե, որովհետև Սոնայի թվարկված բոլոր մոդաները դու վաղուց իրագործել ես արդեն։ Հա, ճիշտ ա, ինձ շատ են ասում, որ ես մոդայիկ եմ։ Շատերն են ասում։ Չէ, մի հոգի ուղղակի շատ ա ասում։ Բայ մի հոգին ա զանգում։ Ալո։ Վայ, դե հերիք անդատ ասես, որ ես մոդայիկ եմ, հասկացա։ Երեխեք, օրինակ երրորդ մասում մոդայիկ կարա լինի մենակ մի բան, ավտոյի բանտաժը։ Սոնա, ուրեմն դու սխալվում ես, երրորդ մասում կարա լինի մոդայիկ չորս բան, ավտոյի բանտաժները։ Երեխեք, բայց նկատել եք, ամեն ինչ կապված ա մոդայի հետ, մոդայիկ ավտո, մոդայիկ հեռախոս, մոդայիկ շորեր։ Իսկ Հայաստանում ես տարի մոդայիկը նախագահ դառնալը։ Չգիտեմ, երեխեք, դուք ոնց, բայց ես միշտ հագնվում եմ նենց, ոնց մոդան ա թելադրում։ Ահա, զգացում ա, որ դու փոքր ժամանակ թելադրությունից միշտ երկուս ես ստացել։ Լավելի, Մաշա, օրինակ ես գլխարկները, շատ հարմար գարնանային գլխարկներ են։ Իհարկե շատ հարմար, դաժը անձրևը քեզ չի գտնում։ Չէ, ուղղակի այգով քայլելուց ծիտիկները չեն կարողանում շորերդ կեղտոտեն։ Հա, բայց գլխարկդ կարում են, Տոմա։ Հա, բայց մազերդ չեն կարում։ Վայ, երեխեք, դուք բոլորդ մոդայից շատ հեռու եք։ Է, ինչ ենք հեռու։ Որովհետև նորաձևության կենտրոնը Միլանն է, իսկ մենք հիմա շատ հեռու ենք Միլանից։ Վայ, Լիլի, իմ կարծիքով դու լոգիկայից ավելի հեռու ես։ Ինչի լոգիկան էլ ա Իտալիայում։ Լավ, իսկ մեր մեջից ամենամոդայիկը ով ա։ Պարզ չի, Լուիզը։ Ինչի՞։ Դե, հինը միշտ էլ մոդայիկ ա։ Երեխեք, ինձ թվում ա մեզից ամենամոդայիկը ես եմ։ Լիլի ջան, դու չես կարա լինես ամենամոդայիկը մեր միջից։ Ինչի՞, Սոնա։ Որովհետև գիրք կարդալն էլ ա մոդայիկ։ Երեխաներ, իսկական նորաձևությունը որն արդի է, դա բնական գեղեցկությունն է։ Օ՜, շատ զարմանալի է, որ այս տեքստերը դու ես ասում, Լիլի։ Երեխեք, Լուիզը որ եկավ,
Մեզ սենց գունավոր տեսավ, կարող է վատան այս խժբժգույներից ու շատ հափվի։ Ինչի զար։ Դե իր համար անսովոր, այն ժամանակ մենակ սև ու սպիտակ է, չէ՞։ Բարև ձեզ, Բաբի Յիգաներ։ Վայ մամա ջան, հիմա կուշաթափվեմ, այս ինչ գույնս գույն գլխարկներ եք հագել, այս ինչ է։ Գլուխները սպեշնի պատին ենք տվելու իր ժան, մենք պիտի սև հագնեինք։ Ինչի՞։ Դե որովհետև քանի դու մեր հետ ես, պետք է սպասենք վատ լուրերի։ Շատ սխալվում ես Զարա, սևը քեզ ավելի շատ կօգնի որսի ժամանակ, որ քողարկվես այ բորենի։ Լիզա, իսկ ինչ ես կարծում ես ինձ ամենամոդայիկ ով է։ Լիլի ջան, պարզ չի ես։ Բնականաբար, դու միշտ քայլում ես ժամանակի հետ զուգահեռ, դեռ էս սկզբից, ակունքների։ Զարա, նենց ուրախ եմ, որ այս բացման վերջում եմ ես մտնում ու քիչ ժամանակ եմ քեզ հետ անցկացնում։ Երանի Չարենցին, որ ինքը ավելի քիչ ժամանակ է քեզ հետ անցկացնում։ Ահա, ուրեմն ավելի շատ Երանի Բիոնսին։ Ինչի՞։ Դե որովհետև Բիոնսը բավական ժամանակ չի անցկացնում Զարային։ Զատո Ռիհանայի հետ սահորը կոֆե եմ խմում։ Բարև ձեզ, աղջիկներ։ Բարև։ Էս ինչ մոդայիկ տեսք ունեք։ Բա Չարենց, մեր մոդայիկ տեսքի համար շնորհակալ ենք Մոդարայիկ Գաբաջանի։ Օ՜։ Իսկ ես տեսքով կարա՞ք փողոց դուրս գաք։ Փողոց դուրս գալը չգիտեմ, դու ասա կանենք տուն մտնենք։ Ինչի՞ ես տեսքով չես կարա տուն մտնես։ Չէ, կար ջան, ուղղակի ընկերես կջղայնան, ինքը սենց թիթից բաներ չի սիրում։ Չի սիրում, թող չհակնի։ Հետաքրքիր էլի, որ թիթից բաներ չի սիրում, բայց քեզ սիրում է։ Սոնա, ես թիթից չեմ, ուղղակի իմ ոսկորն ա ծանր։ Լավ, լավ, եկեք չի երկարացնենք, մի կերպ գնացեք պատրաստվելու։ Գնացի։ Ծանր, ծանր։ Կար Կար ջան։ Հա, Մաշա ջան։ Կար ջան, գիտես չէ, գարունա, շատ լավ եղանակա։ Կարող ա գնանք զբոսնենք։ Դե երեքով ո՞նց զբոսնենք, Մաշ ջան։ Երեքով։ Դե հա, ես, դու, գլխարկը։ Գնա պատրաստվելու։